Բարև ձեզ, Արարատ հեռուստային ընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է, մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք ուղիղ եթերում ենք, դա նշանակում է կարող եք ձեր հարցերով դիմել մեզ, 54 89 34 է մեր հեռախոսահամարը, զանգահարեք կամ գրեք shtapoknutyun@arat.gov.tv.am էլեկտրոնային հասցեին։ Այսօր, ինչպես եւ խոստացել էինք, մենք շարունակելու ենք հիդրոցեֆալիա թեման, որը կոչվում է, մարդիկ ժողովուրդը դրան ավելի շատ անվանում է գլխի ջրգողություն, եւ սիրով կրկին տաղավար ենք հրավիրել Մարգար Մարտիրոսյանին, մանկական նյարդավիրաբույժ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, եւ այսօր հատկապես առանձնացնելու ենք հիդրոցեֆալիայի ախտորոշումը եւ բուժման ժամանակակից մոտեցումները։ Բարև ձեզ, բժիշկ։ Շնորհակալություն, որ կրկին եկաք եւ շարունակենք թեման։ Նախորդ հանդիպման ժամանակ մենք փաստորեն պատկերացրեցինք արդեն, որ հիդրոցեֆալիան դա մի խնդիր է, երբ գլխուղեղի ջուր պարունակող, հեղուկ պարունակող հատվածներում, մասերում տարբեր պատճառներ տարբեր քանակի հեղուկ է կուտակվում, եւ դա բերում է բացահայտ ախտանշանների, որոնք կարող են ի հայտ գալ երեխայի նորածնային շրջանում մինչեւ 1-1.5 տարեկան, ճիշտ եմ հիշում։ Ճիշտ եք հիշում, մեծ մասամբ այդպես է լինում, կրծքային հասակում է հիվանդությունը ի հայտ գալիս, բայց կարող է դա լինել եւ ավելի ուշ շրջանում, կախված պատճառներից։ Պատճառների մասին մենք անցած անգամ խոսեցինք, զարգացման արատներ, արոնազեղումներ, բորբոքային պրոցեսներ, ուռուցքներ, անոթային հիվանդություններ, ճիշտ եք հիշում, մեծ մասամբ դա ի հայտ է գալի կրծքային հասակում, երեխայի գլխի անհամաչափ մեծացման ձևով։ Այո, եւ հիմնականում նույն տիպի ախտանշաններ են լինում։ Մեծանում է ճակատային հատվածը, ուղեղային հատվածը գանգի, եւ աչքերի սպეციფიկ դիրք է լինում, այո։ Այսինքն գլխի հիդրոցեֆալ ձևափոխություն, այսինքն ջուրային հատկություն ունի, ջուրը, ջրի քանակը, որ շատանում է գլխի խորոչների մեջ, ֆիզիկայի օրենքով ջուրը բոլոր ուղղություններով համաչափ տարածվում է, ճնշում է, եւ բնականաբար այդ դեպքում գլուխը գնդաձև է դառնում, մեծ մասամբ կլորավուն է դառնում։ Այո, կլորավուն է դառնում, իհարկե ուղեկցող այլ ախտանիշներ են լինում, ներգանգային ճնշման բարձրացման հետևանքով լինում է անհանգստություն, գլխի շրջանում երակներն են արտահայտված դառնում, ակնագնդերի շուրջ, մենք եթե նայենք վերևի հատվածում, սկլերաները նույնպես երևում են, մի տեսակ արտափքում է լինում, ակնագնդերի գրեֆե յախտանիշ է կոչվում, բժշկական լեզվով փսխումներ են ունենում, թույլ են զարգանում, այո, ոտքերի թույլություն, նստելու թույլություն, գլուխը պահելու դժվարություն, եւ մեծության հետևանքով, եւ ներվային համակարգի զարգացման ետ մնալու հետևանքով։ Բացի այդ արտաքին նշաններից, որոնք տեսանելի են, ինչ որ բան կատարվում է նաև երեխայի մտավոր զարգացման տեսակետից, այսինքն կարելի է արդեն գնահատել, որ ինչ որ ձևով ազդեցություն ունեցել է դեռ այդ փուլում հիվանդությունը երեխայի մտավոր զարգացման։ Հետաքրքիր է, որ կրծքային հասակում մտավոր զարգացումը, եթե շատ կոպիտ չէ, առանձնապես չի դժում։ Կարծես այդ երեխաները, ծնողները միշտ այնպես հիացմունքով են խոսում իրենց երեխաների մասին, որ ուրախ են, աշխույժ են, հասկանում են, բայց դա կրծքային հասակում, կրծքային հասակում եթե ավելի հեռու գնա ժամանակը, դառնան մի տարեկան, 2-3, եւ հիվանդությունը չբուժվի, իհարկե կերևան եւ մտավոր խանգարումներ, խոսքի խանգարումներ, շարժողական խանգարումներ, հիմա ընդունված է ասել այդպես զարգացման գլոբալ հապաղում, գլոբալ խանգարումներ, այսինքն եւ շարժողական, եւ մտավոր, եւ խոսակցական, եւ էնդոկրին, այսինքն համատեղվում են մի քանի ձևի խնդիրները, միաժամանակ են ի հայտ գալիս։ Այո, հասկանալի է, բժիշկ։ Եթե արդեն ասենք թե տեղամասային մանկաբույժի նկատելով կամ հենց ծնողն է նկատում տանը, եւ երեխան գալիս է մանկական նյարդաբանի մոտ մասնագիտացված մոտեցում ստանալու համար, ինչպես է տեղի ունենում մասնագիտացված ախտորոշումը,
եւ միշտ է որ այդ նշանները կխոսեն հենց այդ խնդրի մասին, հենց հիդրոցեֆալիայի մասին եւ նրա տարբեր տարատեսակների, որոնց մասին դուք նախորդ մեր հանդիպման ժամանակ պատմեցիք, թե հնարավոր է այնուամենայնիվ այլ հիվանդությունը նույնպես ունենա նման ախտանշաններ։ Հաճախ ծնողների, երբեմն նաև բուժ աշխատողների աչքից վրիպում է երեխայի գլխի չափերի արագ մեծացումը, վրիպում է, նո, սիրում են ասել, որ ազգի մեջ գլուխները մեծ են կամ այդքան չի զգացվում, եւ երբեմն դիմում են դրամար ուշացումով, ուշացումով։ Ես անցած անգամ ցույց տվեցի մի հետաքրքիր նկար։ Վերհիշենք, այո, պատկերը։ Վերհիշենք, հա։ Բայց հիմա կան ախտորոշման շատ ստույգ մեթոդներ, առաջերթին կսկային հասակի երեխաների մոտ դա նեյրոսոնոգրաֆիան է։ Այո։ Մատչելի, շատ անվտանգ, հեշտ կատարվող մեթոդ է, որը որ նույնիսկ նախ ներարգանդային կյանքում հնարավոր է երեխայի մոտ որոշել։ Այո։ Որտեվ գլուխը պտղի մոտ ամենամեծ մասն է կազմում եւ սոնոգրաֆի քննությամբ հաջողում է եւ հղիների մոտ տեսնել։ Այսինքն միայն չափսի գնահատումը, գլխի չափսի գնահատումն է դա, գլխի մեջ երևում է հեղուկ պարունակող խորոշների մեծացումը, մեծացած երևում է։ Իսկ ծնվելուց հետո առավել եւս հեշտ է դառնում այդ մեթոդով նայել, որտեվ ոչ բոլորն են թերապետում ներարգանդային ներարգանդային շրջանում, այո, մեթոդի քննությանը, մանավանդ որ ներարգանդային կյանքում պտուղը որոշակի դիրքով է մոր արգանդի մեջ է եւ հնարավոր չէ ոնց որ կենթանի երեխայի մոտ, ասենք թե տարբեր կողմերից դնել, տարբեր հարթություններով նայել, դա սահմանափակված է, այո, եւ այդ պատճառով որոշակի դժվարություններ ներկայացնում է ներարգանդային կյանքում ախտորոշումը, չնայած դա արդեն որքան ես տեսնում եմ, ավելի ու ավելի հաճախ է ախտորոշում եւ ճիշտ է ախտորոշում։ Իսկ որ փուլից սկսած կարելի է ներարգանդային կյանքում նման խնդիր ախտորոշել։ Վերջին ավելի շատ երամսյակին է մոտիկ, որ հստակ լինի ախտորոշումը, թե հնարավոր է ասենք, թե երկրորդ երամսյակից արդեն հասկանալ, որ երեխայի դժվար հարց եք տալի, որտեղ դա ավելի շատ ռադիոլոգների գործ է։ Այո։ Մենք նոր ենք մտնում այդ փուլը, բայց ընդհանուր առմամբ, երբ որ ձևավորվում է սաղմը, պտուղը, կարծում եմ, որ երկրորդ երամսյակից արդեն ավելի վստահելի կարելի է այդ մասին խոսել։ Այո։ Երկրորդ երամսյակից։ Այս նեյրոսոնոգրաֆիայի ժամանակ երեխան պետք է քնած լինի, որպեսզի տվյալները հստակ ստացվեն, թե այսինքն այստեղ անեսթեզիայի կարիք կա, թե պարզապես պարկած վիճակում հետազոտում են եւ վերջ։ Կակրաս նեյրոսոնոգրաֆի քննությունը հնարավոր է կատարել երեխայի ցանկացած վիճակում, նույնիսկ անհանգիստ երեխաների մոտ դա դժվարություն չի ներկայացնում, ուղղակի կարիք է լինում կարճատև պահել երեխային հարմար դիրքում, եւ մեր նեյրոսոնոգրաֆիստները իրենց դատչիկներով, տվիչներով կամ հայերեն ասած, այսինքն սահմանական հեշտ եւ ինֆորմատիվ։ Այո, այո, եւ վնասակար չէ, եւ օրը կարելի է նույնիսկ կրկնել, անվնաս է։ Սա տալիս է վերջնական պատասխան, բժիշկ, թե երբեմն կարիք է լինում նաև այլ հետազոտությունների այդ տարատեսակները։ Ես հիշում եմ, որ դուք շատ տարբեր երեք հիմնական խմբի մեջ ներառվող տարբեր տեսակների մասին էիք խոսում հիվանդության, երբ հեղուկը քիչ է արտադրվում, բայց կուտակվում է, ի սկզբանե շատ է արտադրվում, ճիշտ եմ հիշում։ Ուրեմն ախտորոշման ժամանակակից մեթոդները նեյրովիզուալիզացիոն, այսինքն նեյրոտեսապատկերման մեթոդներն են, որոնցից ամենահեշտը նեյրոսոնոգրաֆիան է, ուլտրաձայնային հետազոտության ապարատով է, բայց որպեսզի ավելի հստակ երևա կառուցվածքային փոփոխությունները, սովորաբար մենք կատարում ենք նաև կոմպյուտերային տոմոգրաֆիա, համակարգչային շերտագրում կամ մագնիսա ռեզոնանսային տոմոգրաֆիա։
որից հետո նախ երբեմն հայտնաբերվում են հիվանդության այլ պատճառներ, նույնպես իրական այլ պատճառներ, թաքնված պատճառներ, որոնք որ կարող են նեյրոսոնոգրաֆիայով այդքան չերևալ, տեսանելի չլինել, եւ հստակեցնելուց հետո տոմոգրաֆիայով, համակարգչային կամ մագնիտային ռեզոնանսային տոմոգրաֆիայից հետո հիվանդության դինամիկան հեշտ է շարունակել հսկողության տակ պահել նեյրոսոնոգրաֆիկ քննությամբ, բայց պարբերաբար կարիք է լինում կատարել նաև կատ կամ MRT։ Հասկանալի է։ Այդ երեք հիմնական մեթոդներն են։ Ես ձեզ ցույց տվեցի սոնոգրաֆիայի նկարները։ Այո։ Հա։ Սա կատ կամ MRT նկարների միջոցով է ստացվում այս պատկերը, հա, երկու կողմից էլ կան, որոնք որ ավելի հեշտությամբ են մեզ օգնում հասկանալու պատճառները։ Հասկանալի է, բժիշկ, եթե արդեն ախտորոշումը հստակեցվում է, եկեք հիմա խոսենք բուժման մասին։ Ինչ եք առաջարկում, ինչ եք կատարում երեխաների հետ, ասենք հենց այն դեպքում, երբ ատարբերակը, հա, շատ է արտադրվում հեղուկը, այս կամ այն պատճառով ուղղակի շատ է արտադրվում։ Մենք ասացինք, որ պատճառները բազմազան են լինում, մեծ մասամբ լինում են արտազոգումներ, բորբոքումներ, մեկ, ուրեմն տարբեր պատճառներից կապված դրականաբար տարբեր է լինում։ Այո, մոտեցումը տարբեր է լինում, պլյուս հիվանդության ինչ որ փուլում հիդրոցեֆալիան կարող է լինի սինդրոմ, այսինքն հիվանդության մի ախտանիշ, մի ձև, որը հետագայում հնարավոր է որ անցնի, ինքն իրեն անցնի, այո։ Օրինակ բորբոքման ժամանակ սովորաբար յուրաքանչյուր բորբոքում ուղեկցվում է հեղուկի շատ արտադրությամբ, հա, այո, ցանկացած բորբոքում գրիպել որ լինենք, տեսնենք թահոսություն կա, օրինակի համար, կամ այլ օրգանի բորբոքում օրգանիզմի պաշտպանական ռեակցիան է դա, այո, առատ նույնպես լինում է մենինգիտների ժամանակ, ասենք թե հեղուկը առատ է արտադրում եւ այդ ժամանակ հնարավոր է որ փորոքները լինեն լայնացած կամ արտազեղման հետևանքով գրգռվում են հեղուկ արտադրող թաղանթները, հյուսակները եւ լինում է փորոքների լայնացում, բայց երբ որ վերջանում է հիվանդությունը, հնարավոր է որ վերականգնվի ինքնստինքյան եւ նորմալ չափսերը, այսինքն կարող է կարիք չլինի լրացուցիչ ագրեսիվ բուժման։ Այո։ Ահա։ Նույնիսկ եթե բորբոքային հիմք ունի խնդիրը, այդ բորբոքումը վերացնելու վրա եք աշխատում եւ դա հիմնականում կոնսերվ, այսինքն դեղորայքային բուժման է ենթարկվում։ Ճիշտ եք ասում։ Այո, եթե բորբոքային process է կամ արնոզեղում է, բնականաբար առաջնահերթ միջոցառումները սովորաբար ուղղված են լինում արնոզեղման դեմ, բորբոքման դեմ, որպեսզի վերացվեն այդ երևույթները, այո, որպես պատճառ, որպես պատճառները։ Եթե դրանից հետո սուր շրջանը անցնում է եւ պահպանվում է փորոքների լայնացած վիճակը, որը ուղեկցվում է նաեւ ներգանգային բարձր ճնշումով, այո, որտեղ կարող են լինել վիճակներ, երբ որ փորոքների լայնացած վիճակը չի ուղեկցվում ներգանգային բարձր ճնշումով, ուղեղը ուղղակի բորբոքման հետևանքով կամ արնոզեղման հետևանքով կուչ է գալիս, փոքրանում է ատրոֆիայի ենթարկվում, եւ այդ ժամանակ բնականաբար ազատ տարածք չի կարող լինել գլխի մեջ, այդ տարածքները լցում են հեղուկով, ճնշում չկա, ներգանգային բարձր, եւ բնականաբար այո, այդ դեպքում եվ այդ ժամանակ է, որ մտավորը ավելի շատ է տուժած լինում։ Ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում։ Ներգանգային ճնշումը չափելու ինչ մեթոդներ կան։ Դա նույնպես երեխաների մոտ հեշտ է ստացվում, թե ներգանգային ճնշումը նախ փոքր կրկսքային երեխաների մոտ, կրկսի ասակի երեխաների մոտ գաղթուն կա։ Այո։ Որտեղ որ դերևս ոսկրացածի, այո, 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 մենք շոշափում ենք գաղթունը լինում է լարված, նորմալ այն պետք է լինի գանգի ոսկերին մակարդակի եւ փափուկ պետք է լինի, ձերքես տալի փափուկ է, պուլսացիա կա, իսկ երբ որ ներգանգային ճնշումը բարձր է, նա լարվում է, երբեմն շատ լարված է լինում, մենք
համեմատում ենք գնդակի հետ, լարված գնդակի հետ կարծես թե լինի բասկետբոլի կամ ֆուտբոլի այլ գործիքային հետազոտությունով դա հաստատելու։ Իհարկե, իհարկե։ Ну, մեկ-երկու խոս եւս կլինիկական տվյալների մասին, ասացին գլխի շրջանում երակները լինեն լայնացած, հա։ Այո։ Գանգ առագա մեծանում է նույն ներգանգային ճշմարտ բարձրացման հետևանքով։ Աչքի հատակի քննություն է կատարվում, որը նույնպես ցույց է տալի աչքի հատակում կանգային երևույթներ, երբեմն առնազեղումներ։ Ճիշտ է, դա փոքրերի մոտ ավելի դանդաղ է լինում եւ թեթեւ է արտահայտում, ավելի շատ մեծերի մոտ է ներգանգային ճշմարտ մասին աչքի հատակի տվյալները տալիս, ստույգ տալիս։ Փոքրերի մոտ բացի դրանից կան եւ ավելի արդեն ագրեսիվ մեթոդներ, այդպես ասենք, պունկցիաներ, գոտկային պունկցիա, քանի որ գաղթունները կան նաեւ փորոքային պունկցիա, այսինքն մենք օրինակ այս նկարի մեջ տեսնում եք, որ այստեղ ոսկորս չկա։ Այո։ Հա, ոսկորս չկա։ Դա հենց այդ գաղթունի մասն է։ Այո, այո, գաղթունի մասն է, եւ այս մասից մենք ասեղով մտնում ենք փորոքի մեջ, այդ սևը ջրերն են, փորոքներն են, եւ ասեղից հեղուկը շիթով դուրս է գալի, ու չափում ենք սովորական ջրային մանոմետրով, միացնում ենք եւ չափում ենք ներգանգային ճնշման մակարդակը։ Այդ մեթոդը որևէ վատ հետևանք չի թողնում։ Այնուամենայնիվ երեխայի ուղեղի մեջ չէ, ինչ որ բան մտնում դուրս գալիս։ Թե համարվում է անվնաս ավելի, քան խնդիրը, որը կա։ Ну, բնականաբար երակ չենք մտնում, այլ ուղեղի միջով ենք մտնում փորոքի մեջ, բայց 1-2-3 անգամ մտնելը դա այդքան վտանգավոր չէ, վտանգավոր չէ։ Բայց այդ երբ որ ջուրը շատացած է լինում, տեսնում եք ուղեղի գալաները սեղմված են լինում, անոթները ավելի բարակած են լինում եւ սովորաբար նրանք չեն վնասվում, չեն վնասում, հետո ուղեղի հաստությունը տեսնում եք, պակասում է։ Եվ այդ փոքր տարածք ասեղով անցնելը մեծ Սա ավելի բարդ դեպքերի ժամանակ է լինում դրա կարիքը։ Բոլոր դեպքերում մեզ մինչև հիմնական բուժական ձևերի ընտրությունը կարիք է լինում հասկանալ, թե ներգանգ ճնշումը ինչ չափսերի, միքի հետո մենք խոսենք նաև այլ բուժման մեթոդների մասին, որի դեպքում ասենք, եթե մենք ընտրում ենք շունտային համակարգ, մեզ կարիք է լինում հասկանալ, թե որքան է ներգանգային ճնշումը, որպեսզի համապատասխան փականային համակարգ ընտրենք, այսինքն ներգանգային ճնշման չափը իմանալ, եւ այլ ավելի կարեւոր է իմանալ նաեւ հեղուկի բնույթը, բնույթը, կազմը, կազմը, եթե հեղուկի մեջ դեռևս կա բորբոքային process, չի կարելի որոշ դեպքեր, չի կարելի այդ պարագայում վիրաբուժական որոշ միջոցներ օգտագործել, ասենք թե շունտերի տեղադրել, որտեղ որպես օտարամին բորբոքային process-ը կարող է սրվել։ Այո, այո։ Եվ հեղուկի մեջ եթե այրունը շատ է կամ սպիտակուցը շատ է, նրանք կարող են խցանել մեր կիրառվող սարքերի փականները։ Այսինքն, մենք պետք է սովորաբար ասում ենք հեղուկը սանացիա է ենթարկվել, մաքրվել է, բուժվել է։ Նորմալ հեղուկը արտունքի թափանցիկ պետք է լինի, եւ այդ պարագայում արդեն թույլատրվում է տարբեր վիրաբուժական ագրեսիվ մեթոդներ կիրառել։ Բժիշկ, երկրորդ եւ երրորդ տիպերի մասին, հա, եթե խոսենք, երկրորդի դեպքում արտադրվում էր նորմալ քանակությամբ հեղուկ, բայց դա չէր ներծծվում անհրաժեշտ չափով, որքան որ պետք է, եւ նորից կուտակում էր առաջանում, այսինքն այստեղ այդ ներծծող մեխանիզմներն են վատ աշխատում, հա, եթե կոպիտ ասենք։ Այս դեպքում բուժական ինչ միջոցառումներ կարելի անել։ Սա նույնպես բորբոքման հետ է կապվում կամ արյունազեղումների, որպեսզի դեղորայքային միջոցները գերակշռեն, թե այս դեպքում հնարավոր է վիրաբուժական միջամտությունը։ Առաջի դեպքում, ուրեմն, երբ որ հեղուկը շատ էր արտարում, դա քիչ է հանդիպում։ Մենք մի քանի դեպք ենք ունեցել, ուղղակի մատների վրա կարելի է հաշվել, երբ որ լինում է արտադրող հյուսակի ուռուցք, այո, որը սկզբանե պապիլոմա է կոչում, շատ է արտադրվում, կամ լինում է նրա հիպերտրոֆիա, այո, դա էլ եզակի է հանդիպում, բայց մենք ունեցել ենք մի քանի դեպքեր,
Երբ որ սովորական ասենք թե 150 մլլիտրի փոխարեն օրվա մեջ արտադրվել է լիտրեր, մի 2 լիտր ունեցնենք որ հեղուկ արտադրվել։ Դա մեկ, երկրորդ ձևը արդեն դուք նշեցիք, երբ որ արտադրում են նորմալ, բայց չի ներծծում, մեծ մասամբ դա լինում է արնազեղումների հետևանքով եւ բորբոքումների հետևանքով, երբ որ ծծող ծակոտիները նույն այդ արնազեղման, արնակայքայման դերիվատների հետևանքով խցանվում են, փակվում են կամ բորբոքման հետևանքով կպումների մեջ են լինում։ Այո։ Այս դեպքում բնականաբար հեղուկը արտադրվում է, գալիս հասնում է այդ ծծվող տեղամասերին, սակայն այնտեղից չի անցնում այրան մեջ։ Այո։ Այրում պետք է անցնի։ Եվ այդ դեպքում առաջանում է հեղուկի կուտակում, արտադրում է, չի ներծծվում, կամ ավելի քիչ է ներծծվում, բժշկական լեզվով ասած հիպոռեզորպտիվ կամ արեզորպտիվ ձևերն են դրանք, որոնց դեպքում կարելի է լինում շունտային համակարգեր դնել։ Այն դեպքերում, երբ որ մյուս օբստրուկցիա է լինում, այսինքն ճանապարհները, երբ որ հեղուկը շրջանառություն է կատարում, շրջանառության ճանապարհին են լինում խոչընդոտները։ Այո։ Ահա, տեսեք այստեղ կա, ուրեմն նկարի վրա արտադրում են կողմնային փորոքներում, դուրս է գալի կողմնային փորոքներից, ասում է երրորդ փորոք, այստեղ նեղ տեղամաս կա։ Այո։ Մոնդրեյանսկերով Սիլվան Ջրանսկ է կոչում, Սիլվան Ջրանսկ այստեղ է, այստեղ Մոնդրեյանսկերն են, հետո ասում է չորրորդ փորոք, չորրորդ փորոքից անցկեր կան, դուրս է գալի, ասում է գանգուղեղի շուրջ, այո, ասում է ողնուղեղ, հիմնականում ներծծումը տեղ ունենում գանգուղեղի շուրջ, այսպես կոչված սագիտալ կարանի շուրջ, այնտեղ հատուկ մեխանիզմներ կան։ Եթե այս ճանապարհին է լինում խցանումը, խցանումը լինում, այդ դեպքում ներկայումս մեր մոտ նույնպես կիրառվում է բուժման էնդոսկոպիկ եղանակը, էնդոսկոպիկ եղանակը, այսինքն այդ շունտը դնում եք էնդոսկոպիկ ճանապարհ, շունտը դնում ենք, երբ որ արեզորպտիվ է լինում։ Այո։ Այսինքն մենք չի ներծծում, էնդոսկոպի միջոցով մենք ճանապարհ ենք բացում լրացուցիչ, սովորաբար երրորդ փորոքի հատակը ծակվում է եւ այստեղից հեղուկը նորից անցնում է ուղեղի շուրջ, ահա, հա, եւ այնտեղից ցիրկուլյացիան վերականգնվում է եւ ներծծվում է։ Այստեղ խանգարված է լինում խցանման ձևի ժամանակ հեղուկի հոսքը դեպի այս տարածք։ Տարածք։ Այդ դեպքում հնարավոր է ուղակի փոքր միջամտությամբ շատ քիչ ճանապարհ բացել։ Այո, ճանապարհ բացել։ Քանի մմ անոթ են այդ շունտերը, որ տեղադրում եք։ Խողովակներ են դրանք սիլիկոնային։ Այո։ Այստեղ նկարներ կան, որոնք տեղադրում ենք արդեն, երբ որ ոչ թե ճանապարհն է փակ, ճանապարհը բաց է, ինքը չի ներծծում, եւ այդ դեպքում կարիք կա, որ գլխի միջի ավելորդ հեղուկը ուղղակի գնա այլ խորոչներ, որոնք որ ներծծում են։ Հիմնականում դրանք որովայնի խորոչն է, տեսեք, գլխից հատուկ խողովակների, այսինքն բավական երկար խողովակներ են դրանք, հատուկ խողովակների համակարգի միջոցով այստեղ մի խողովակ մտնում է գլխի խորոչի մեջ, այդ խողովակը միանում է այստեղ փականին, այո, նո փականը նրա համար է, որպեսզի կարգավորի որքան ուղարկի, որքան բան, այո, որքան ուղարկի, դա համար ես ձեզ, իսկ այդ փականի կարգավորումը ինչպես է կատարվում, մեխանիկորեն, դրսից, թե ծրագրավորված ձևով է դա լինում։ Օգնում եք, օգնում եք էլ ինձ, դեպես շատ սահուն, որպեսզի ես ներկայացնեմ։ Լինում են տարբեր ճշմամ փականներ, ցածր, միջին, բարձր, շատ բարձր, շատ ցածր, եւ լինում են ծրագրավորվող փականներ, որոնք որ իրենց մեջ, իրենց կազմի մեջ ունեն այդ աստիճանները։ Այո։ Հա, մեր մոտ հիմա օգտագործում ենք բավականին ժամանակ 5 աստիճան, ցածր, շատ ցածր, միջին, բարձր եւ շատ բարձր։ Այսինքն տվյալ վիճակում հենց փականն ինքն է որոշում, որ աստիճանի թողելիություն լինի, հա, դեպի ներքև հեղուկի։ Կան ինչ որ այդպիսի
նորամուծություններ, երբ որ փական ինքն է որոշում, որտեղ մարդ, երբ որ պարկած վիճակ է, գլխի մեջ ճնշում է մի բան է, երբ որ ուղղահայաց դիրք են ընդունում, ուժեղանում է եւ կան գravitացիոն, այսինքն դիրքի հետ կապված, որ իրենք ավտոմատ, այո, փոխում են։ Այո։ Արտահոսող հեղուկի քանակը մտածող փականներ են փաստորեն։ Մոտիկ են դրան։ Այս տիպի փականների դեպքում, ասենք մագնիսական դաշտի միջոցով դրսից, ահա, ուրեմն ինքը փականը գտնվում է մաշկի տակ, սակայն դրսից հատուկ կարգավորումը կարգավորվում են, մենք փորա նայելով երեխայի վիճակին, տեսնելով սոնոգրաֆիայի պատկերը, տեսնելով համբյուտերային տոմոգրաֆիա, այսինքն տեսնելով փորոքների վիճակը, կարգավորում ենք հեղուկի արտահոսքի մեծությունը, ծավալը։ Ինչի համար, որտեվ մենք որպեսզի շատ չհանեք հիմա այլ հեղուկը եւ այնտեղ հակառակ խնդիրներից մեկն է հիմա, որ շատ է առաջանում, կոչվում է հիպերդրենաժային վիճակ։ Այսինքն այս փականները ճիշտ է որոշակի ճնշում են, ապա ու մակարդակ որ դատարկվեն, բայց որոշ դեպքերում այդպես ասած սիֆոնային մեխանիզմով շատ են քաշում հեղուկը, եւ մենք երբ որ առաջ ունենք այդ այդպիսի լայն փորոքներ, այո, հիմա նեղանում եւ կպտում են։ Նեղանում են, կպտում են իրար։ Տեսնում ենք միայն մեր կատետերը, որ 4 կողմից փաթաթված է ուղեղանյութով։ Հակառակ երևույթը։ Հակառակ երևույթը, որը որ նույնպես արդեն որոշակի վտանգներ է ներկայացնում։ Հասկանալի։ Ինչու համար, որտեղ երբ որ այս փորոքները այդպես ասած փոքրանում են, ուղեղը նույնպես ծավալով փոքրանում է, տեսեք, կնճռոտվում է եւ ոսկրը եւ ուղեղի արանքում առաջանում են տարածքներ, դատար տարածքներ, որոնք չեն կարող դատարկվել։ Այդ դատար տարածքները հաճախ արյունազեղումներ են տեղ ունենում, այդտեղ լցվում են, եւ հետո էլ կարեկա լինում մտածել այդ արյունազեղումները վերացնելու մասին։ Այո։ Հա, նո խնդիր է նույնպես։ Իսկ այդ հեղուկը, խողովակը, որ իջացրած էր մինչև որովայնի հատված նկարի մեջ, ուր է տանում այդ հեղուկը, իվերջո որտեղից է դա դուրս գալիս, աղիքներին է միանում, թե որովայնի ազատ խորոչ է լցվում, ազատ խորոչ, որովայնի ազատ խորոչ է լցվում, որտեղ որ որովայնամիզը ունի ներծծող հատկություն, այնտեղ ծծում է ուղղակի։ Եթե այնտեղ նորմալ է աշխատում, նորմալացում է մարմնի մեջ, նորմալ մտնում է։ Որովհետև եթե մի քանի լիտր հեղուկի մասին է խոսքը, բնականաբար դրա դուրս գալու ճանապարհը նույնպես պետք է լավ աշխատի, որպեսզի երկրորդ խնդիր նորից չառաջանա։ Ասում, տեսեք, մենք մի քանի դեպք ունեցանք, երբ որ իջացել ենք որովայնի մեջ, ну սկզբնական շրջանում, երբ որ սկսեցին շունտային համակարգերը գործել, դալիս էին նախասրտի մեջ էին տանում, նախասրտի մեջ, այո, հետո նախասրտի հետ կապված այնտեղ տարբեր բարդություններ էին առաջանում, այսինքն նախասրտի մեջ կատետերը երբեմն գրգռում էր նրանց պատը, այնտեղ հանգույցներ կան, արիթմիաներ կարող է առաջացնել, սեպտիկ բարդություններ կարող է առաջացնել, հետո երեխայի մեծացման հետ միասին, երբ որ բոյեն քաշում, սա ստեղաշարժը ավելի հեշտ է լինում։ Իսկ որովայնի մեջ տեխնիկապես ավելի հեշտ է կատարել, եւ որովայնի մեջ տեսեք բավականին երկար խողովակ է թողված, որպեսզի երեխաների հասակի մեծացման հետ միասին այդ խողովակները կարճություն չանեն, դուրս չգան այդ խորոչից։ Բայց որոշ դեպքերում տեսեք, երբ որ որովայնի մեջ մենք ունեցանք, երբ որ լիտր ավել հեղուկ էր արտադրվում, որովայնի խորոչը չէր հասցնում ներծծել այդ քանակի հեղուկը, եւ կարիերի առանցից որովայնը ուղղակի դուրս էր տալի այդ հեղուկը, եւ ապարատով, երբ որ մենք ստուգում ենք, տեսնում ենք որովայնը ամբողջությամբ լցված է հեղուկով, նո ացիտ է կոչվում, երբ որ այլ պաթոլոգիայից է դա լինում, այո, ասենք թե լյարդ է, չի լյարդ հիվանդության ժամանակ, իսկ այս դեպքում մեր հեղուկը եւ նման դեպքերում այլ ճանապարհ չկա, քան դնել նախասրտի մեջ, որովհետև նախասրտի մեջ, ու հեղուկը, հեղուկը այրան մեջ շատ է հնարավոր, որ գնա, որովայնից դժվար է ներծծումը տեղ ունենում, իսկ երբ որ դրվում է նախասրտի մեջ, ուղղակի երակի մեջ էր մտում, այնտեղ արտադրում, այնտեղ ներծծվում։ Այո։ Ուղղակի իսկ այդ դեպքում զարկերակային ճնշումը չի բարձրանում, եթե արյան մեջ այդքան հեղուկ ավելանա։ Նա արտադրվող հեղուկ է, եւ օրվա ընթացքում ճիշտ է, ինքանցում է երակային սիստեմ, երակային սիստեմից անցնում է
այդ շրջանառության մեջ դա թե արտադրվում է նույնքան էլ հետ են ստացում եւ սովորաբար նման բան չենք տեսել մենք ոչ զարգերական ճնշում ավելացնի Այսինքն բժիշկ, սա բավական բարդ վիրահատություն է իմ պատկերացմամբ եւ երևի թե երկար է տևում տեխնիկապես մինչեւ այդ սիլիկոնե խողովակը տեղադրում եք եւ իջեցնում որովայնի խորոչ, այսինքն սա թիմային նաև երևի վիրահատություն է, բացի նյարդավիրաբույժներից, այստեղ նաև ընդհանուր վիրաբույժներ են իմ պատկերացմամբ մասնակցում են գործին։ Որքան է սա սովորաբար տևում եւ ինչ պետք է իմանան այն ծնողները, որոնց երեխաները ենթարկվում են նման վիրահատության, հետ վիրահատական իրենց պահելու ձևը, թեկուզ այդ կարգավորիչի հարցը, հա, դա երևացող կլինի, թե չերևացող կլինի, կամ այդ սիլիկոնի հետ կապված սա որքան երաշխիք ունի, որ մարդու օրգանիզմում կմնա նորմալ առանց բոքային երևույթներ առաջացնելու, ծնողը ինչ-որ կանոններ կա, որ պետք է հիշի այս վիրահատությունից հետո, որպեսզի երեխայի վրա տարված այդքան մեծ ճգնաժամը, հա, աշխատանքը ջուրը չլցվեն։ Ինչքան էլ լավ նյութերից պատրաստված լինեն այդ շունտերը, նրանք օտար մարմին են ներկայացնում եւ դա համար ասեցի մենք նախորոք ստուգում ենք, որպեսզի օրգանիզմում թաքնված, այո, բաց թաքնված բորբոքային պրոցեսներ չլինեն, չլինեն։ Եթե շատ է անհրաժեշտ գլխի ցեղուկի դատարկումը, դա մենք սկզբնական շրջանում կատարում ենք արտաքին դրենավորման միջոցով։ Ուղղակի հեղուկը դուրս է գալիս։ Այնպես ինչպես ախտորոշման համար գաղթունից մտնում եք եւ ուղղակի թողում ենք, թողնում ենք այդտեղ խողովակը, որը որ մշտական թույլ է տալի փոփոխված։ Դա անում ենք, երբ որ կա բորբոքային պրոցես, երբ որ կա թարմ արնազեղում, որպեսի արագանա հեղուկի մի կողմից մաքրումը, սանացիան, եւ մյուս կողմից ուղեղի մեջ ավելորդ հեղուկ չկուտակի, որտեւ ուղեղի մեջ ավելորդ հեղուկի կուտակումը վատացում է նրա վիճակը, նրա շրջանառությունը, ուղեղի վիճակը։ Բայց դա ժամանակավոր պետք է լինի, անընդհատ այդ արտաքին դրենաժով պահել մի ուրիշ վտանգի առջև կկանգնեցնի։ Ճիշտ է, եւ կնամքն է դժվար, պատկերացեք, ասենք թե գլխից խողովակով լողանալու կամ այո, լողանալու, շարժվելու, գրկելու նույնիսկ նման դեպքերում, ասենք թե երբ որ մայրերը պետք է կուրս կտամ, պետք է այդ արտաքին խողովակի ռեզերվարը, որ գնում է, լցում է այդ պահեստարան, փակեն, փակեն, նոր գրկեն, ասենք թե կերակրեն բան, որովհետև եթե անհսկիչ տեղափոխեն, այդտեղ գործում է սովորական բարձր եւ ցածր ճնշումների օրենքը, բարձր տեղից հեղուկը բնականաբար հոսում է դեպի ցածր տեղը, հա, եւ կարող է առաջանալ բարդություններ։ Իսկ եթե այս տարբերակով է լինում վիրահատված արդեն երեխան, որ տարիքում եք կատարում այս վիրահատությունը, երեխան ինքնուրույն շարժվում է եւ գրկի երեխա չէ, այսպես ասած լինում, որ անընդհատ մայրիկներն ու հայրիկները այդ ուշադրությունը պահեն, նաեւ երեխան որոշակի կանոնների պետք է հետևի։ Սովորաբար կրծքի հասակում է դա լինում անհրաժեշտ, որովհետեւ բարդությունների մեծ մասը լինում է արնազեղում, բորբոքում, կրծքի հասակում, ամենաշատ արնազեղումներից է լինում, մինչև հեղուկի մաքրվելը ժամանակ է պահանջվում, ու մոտապես 2 ամիս, հետո որոշ դեպքերում մենք սպասում ենք, նույնիսկ արնազեղումներից հետո, ասեցի, որ երբեմն օրգանիզմը ինքը հաղթահարում է այդ ծծող մակերեսները, երբեմն իրենք բացվում են։ Այսինքն հնարավոր է, որ ավելորդ լինի արդեն խողովակը, հիմա էլ հանելու հարց ծակի։ Ոչ թե հանելու հարցը, դնելու հարցը։ Այո։ Դու ես երեխաների մոտ կարող է պատահի, որ ինքնաբերաբար բուժվի դա։ Այո։ Որոշ ժամանակ մենք այդպիսի երեխաների պահում ենք հսկողության տակ, տալիս ենք դեղորայք, որոնք որ մեղմացնում են, թուլացնում են հեղուկի արտադրությունը, որպեսզի ավելի հեշտանա ներծծման պրոցեսը։ Այո, օրգանիզմը կարողանա հարմարվել այդ դժվարացած ներծծման պրոցեսին։
Մի մասի մոտ դա իրոք հաջողվում է եւ մեր դինամիկ հսկողության ընթացքում տեսնում ենք, որ նրանք կարիք չունեն շունտավորման եւ շունտավորում ենք այն դեպքերում, երբ որ տեսնում ենք, որ դեղորայքը չի օգնում, գլուխը շարունակում է մեծանալ, հեղուկը շարունակում է արտադրվել եւ ուղեղը դուժում է։ Տարեկան քանի երեխայի մոտ է պատահում նման բան եւ վիրահատում եք այս շունտերից տեղադրում եք։ Միջին հաշվով տարեկան առաջնային, այդպես ասենք, առաջի անգամ մենք շունտավորում ենք 10-ից 15 դեպք։ Վերջի շրջանում մոտ մի 4 տարի է մենք օգտագործում ենք նաև էնդոսկոպիկ մեթոդը, որը թույլ է տալի խուսափել շունտ տեղադրումից որոշ դեպքերում, մոտավորապես 50% դեպքերում, այդ պատճառով առաջ ավելի շատ է առաջնային շունտավորումը։ Էնդոսկոպիկի դեպքում, եթե շունտ չեք դնում, պարզապես բացում եք եւ դեպի ուր է գնում այդ դեպքում հեղուկը։ Այդ դեպքում հեղուկը, ես սխեման ցույց տվեցի, գնում է իր շրջանառության տեղերն է գնում։ Ասենք թե եթե այստեղ փակ է, մենք այստեղից ենք անցք բացում։ Այո, բնական շրջանառության է։ Հետո հեղուկը գնում է էլի իր ներծծման ճանապարհները։ Իսկ շունտավորման հետ կապված կարիք է լինում մոտ մի 15 վիրահատություններ կատարել մինչև այդ շունտավորված երեխաների մոտ։ Այո։ Տարբեր պատճառներով, ասենք թե հասակը բարձանում է, մեծանում է, շունտերը կարճանում են, մի պատճառ, այդ շունտերը մենք որ միացնում ենք, տեսեք, այստեղ գալիս է, միանում է փականին, փականից հետո նորից միանում է խողովակին, ասում է որովայն, երբեմն այդ միացման տեղերում զոդում չի կատարված, դա թելերով է լինում կապված, ամրացած եւ պարերի հետևանքով, ֆիզկուլտուրայի որոշ շարժումների հետևանքով, նո այլ ակտիվությունների հետևանքով, հատկապես պարանոցի մասում, կամ ուղղակի տեխնիկական պատճառներով կարող է պատահի անջատվեն իրարից այդ մասերը, որը նույնպես այդ դուք ասեցիք ծնողներին ինչ է զգուշացում, մենք զգուշացում ենք, որ այդ հատկապես սկզբական շրջանում աշխատեն, որպեսզի պարոնոցի գեր շարժումներ, լարումներ չլինեն։ Բժիշկ, խնդրում եմ երկու բառով էլ ասեք, թե այս մեթոդների արդյունավետությունը ինչպիսն է։ Մեր ժամանակ արդեն սպառվել է, բայց այսինքն այսքան չարչարվելուց հետո երեխան լիարժեք տարբեր է լինում։ Մենք ունենում ենք շատ լավ դեպքեր, երբ որ ի սկզբնական ուղեղը, հատկապես երբ որ ժամանակին է առում, շուտ է առում, երեխաները զարգանում են շատ լավ և դրսից նույնիսկ դժվար է կռահել, որ այսպիսի միջամցան ենթարկված են, բայց քանի որ դա չի արվում առողջ երեխեքի մոտ, այլ արվում է այն երեխաների մոտ, որոնք որ դուժել են, չէ՞, մենինգիտի հետևանքով, բորբոքման հետևանքով, հիպոքսիայի, ներարգանդային հիպոքսիայի, հետո էլ արնազեղման հետևանքով, այդ երեխաների մոտ ի սկզբանե այլ պատճառներ կան, պատճառներ կան, որ նորմալ չզարգանան, հետ զարգանան։ Ինչպես որ կամ ոչ բոլորի մոտ է ջուրը շատ տին, բայց այդ երեխաները թույլ են։ Այնպես որ կարևորը, որ շուտ միջամտության դեպքում փաստորեն հնարավոր է շատ լավ արդյունք որ պետք է անել, դա ճիշտ է, որ ծնողը հասկանա, դա մենք բացատրում ենք, որ անում ենք ինչու համար եւ համաձայնվել, բայց չեն կարող, այդ հրաշք փայտիկ չէ, որ դրեցիր, մնացած ամեն ինչը կարող է ուղղվել, բայց դա բուժման բավականին արդյունավետ միջոց է։ Շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր բացատրության համար, կարծում եմ մեր հեռուստադիտողներն էլ, ովքեր կցանկանան հետագայում լսել մեկ անգամ եւս ձեզ YouTube-ում, հայատար հարգելի հեռուստադիտողներ, գրեք շտապ օգնություն Արարատ հեռուստաընկերություն եւ բժշկի անուն ազգանունը Մարգար Մարտիրոսյան, մանկական նյարդավիրաբույժ, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, այսօր մեր հյուրը մեզ ներկայացրեց հիդրոցեֆալիա հիվանդության բուժման ժամանակակից ձևերը եւ ծնողներին մեկ անգամ եւս բժշկի խոսքից փոխանցեմ, որ սա այնպիսի խնդիր է, որի դեպքում պետք չէ սեփական կամքը թելադրել։ Ավելի լավ է լսել մեր մասնագետներին, ովքեր բարձրաստիճան մասնագետներ են տարածաշրջանի մակարդակով, մեր մանկական նյարդավիրաբույժները, եւ կատարել այն, ինչ անհրաժեշտ է, որպեսզի երեխայի կյանքի որակը հետագայում չտուժի։ Իհարկե դա բարդ ճանապարհ է, բայց եթե պատահել է, պետք է անցնեք բժիշկների եւ երեխայի հետ միասին։ Այսօրվա համար մենք այսքանն ենք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին 18:15 մինչ հանդիպում, առողջ եղեք։